Հայաստանը իր ողջ պատմության մեջ առաջին անգամ աշխարհի միջազգային տարբեր երկրների մոտ ճանաչվեց որպես գոյություն ունեցող պետություն։ Եկեք չմոռանանք, որ նույնիսկ 8 տարի առաջ, նույնիսկ 8 տարի առաջ Հայաստանին ով էր ճանաչում։ Հիշում եք, Թրամփի հետ հանդիպման ժամանակ Հայաստանի տեղն էլ չգիտեր։ Այո, շատ երկրներ, շատ պետություններ Հայաստանին չէին ճանաչում։ Իսկ դա մեր համար ուներ շատ կարևոր նշանակություն, որովհետև 44-օրյա պատերազմի ժամանակ մենք լրիվ մենակ էինք, բոլորովին մենակ, ոչ ոք մեզ չէր հիշում։ Եվ սա դժբախտություն էր մեզ համար։ Երբ մարդը մենակ է ու շրջապատված գազաններով, նա արդեն իր մահը տեսնում է։ Մենք հաղթահարեցինք մեր տեսակով, մեր քաջությամբ, մեր հերոսականությամբ, որտեվ հայրենիքը մեր մեջ հզոր է։